ժողովուրդը զբաղված են, ասենք որոշ մասը, մեծ մասը զբաղված են աշխատանքով, իհարկե մի մասը զբաղվում է գյուղատնտեսության ոլորտում։ Ինչ է աճում այստեղ ամենից կարևորը զբաղվում են խաղողագործությամբ և զբաղվում են դաշտավարությամբ, ծորին, գարի, հնդկաց ծորին, դեղից եկած այսօրվա դուրությամբ, ասենք մեծ մասան արդեն, այս տարվանից սկսել են կտավ հատ, սեմուշկա, ծարտարեմ սոցիալական վիճակը, ես նորմալ եմ գնհատում, աշխատողները միշտ ապրում են, որ չաչարվում է, աշխատում է, հողի հետ մեծամասնությունը, իհարկե առաջ էլ ճարտարում չկար ինչ-որ գործարաններ մեծ, որ ասենք այս գործարանները ժողովրդին առաջ էր տանում, ոնց որ ասենք մեզ քաղաքներում, Երևանում, Ստեփանակերտում, այդ գործարանը միշտ էլ ժողովրդ հողի հետ աշխատում են, որ շատ էր աշխատում, լավ էր ապրում, որ քիչ էր աշխատում, վատ էր ապրում, այս պահի դուրությամբ ավելի մեծ աջակցություն կա և կառավարությունից, որ աշխատեն լավ ապրեն։ Իհարկե, մեծ մասը, ժողովրդի մեծ տոկոսով, օգտվում է և կառավարության աջակցությունից և իրենց աշխատասիրությունով և առաջընթաց մեծ կա։ Մեծ առաջընթաց կա, ասենք մեծ մասը նորմալ ապրում են, եթե ասենք, որ ինչ-որ մեկը պիտի պահի մեզ, պիտի մեզ պետությունը պահի, չէ, մենք դրան չենք սպասում, բայց իհարկե պետության մեծ երևի մենք սովետի օրոք ես հիշում եմ նման ասենք աջակցություններ չի եղել, բայց նորմալ ապրել են ժողովրդը, բայց ասենք մենք հիմա պահանջարկը շատ է ժողովրդի կողմից, մեր բնակության կողմից, ասենք շուտ գալիս են, բայց ինչ օգնություն կա, բայց ինչ օգնություն ցույց տալ, ինչ կարանք ապրել, ասենք իրենք մի մասը, ինչ-որ մի մասը, չեմ ասում ամբողջությամբ, մեզ մասը աշխատասեր են, աշխատում են, առաջընթաց գրանցում են, ընտանիքները լավ են ապրում, բայց ինչ-որ մի մասն էլ սպասում է ինչ-որ աջակցության, օգնության և իհարկե ճարտարցիները, ասենք այս պահի դուրությամբ ապրոստը նորմալ է մեծամասնության համար, ճարտարում ընդհանրապես ադրբեջանցիներ չեն ապրել, դրա համար էլ մենք չենք իմանում և չենք էր մտածում, որ հնարավոր է հայկական գյուղերում, հայկական քաղաքներում ադրբեջանցիներ ապրեն։ Ես 50 տարեկան եմ, ես չեմ հիշում, որ ճարտարում ադրբեջանցի ապրել է, և դրանից առաջ իմ ծնողներից, իմ պապիկներից հարցրել եմ, և նրանք նույնպես, որ ճարտարում երբեք ադրբեջանցի չի ապրել։ Եվ իհարկե մենք ապրում ենք մի տարածաշրջանում, ապրում ենք առաջնագծի մոտիկ, և մեր ճարտարցիները, մեր երիտասարդները ճարտարում շատ-շատ են, և մենք ամեն օր, ամեն րոպե, ամեն ժամ պատրաստ ենք, և իհարկե մեր ասենք ապագա սերունդը ավելի պատրաստ է, որ այսօր ինչ-որ մի ոտնձգություն ճշնամու կողմից լինի, պատրաստ ենք, որ մեկնենք և առաջնագծում մեր սահմանը պահենք, մեր երեխաների հետ լինենք, մեր զինվորների հետ լինենք։ Հայր, համայնքը նախկինում եկեղեցի ունեցել է գործող։ Գործող չէ, կարելի ասել, որովհետև վաղուց չկար, հոգևորական, բայց եկեղեցի ունենք Եղիշեվանքը Սարի վրա, ժողովուրդը միշտ գնում էր այնտեղ և իրենց աղոթքը բարձրացնում առաստված, մոմ էին վառում, իսկ եթե ինչ-որ արարողություն էր լինում, ուղղակի քահանա հրավիրում էին այդ Եղիշեվանքում արարողություն տեղի ունի, բայց գործող եկեղեցի չունի։ Նոր եկեղեցին ուծում եղավ 2018 թվականի հունիսի 16-ին։ Հավատացյալ է ճարտարեցին։ Հետաքրքիր հարց եք տալիս։ Մենք հայ ժողովուրդս առհասարակ հավատացյալ ենք, մենք բոլորս ենք հավատացել, չկա անհավատ մարդ,
ովքեր որ ասում են մենք չենք հավատում, իրենք ստում են, որովհետև ինչ որ բանի հավատում են։ Ինչ որ մի բանի հավատում են եւ այդ առումով բոլորն էլ հավատացյալ են։ Բայց շատ հարցերում անտեղյակ են։ Չունեն հոգևոր սպասավոր, հիմա արդեն կա, հիմա արդեն հարցնում են, երբեմն պատահական գալիս են, ես եմ մոտենում զրուցում, բացատրում, վայ Տեր հայրջան, մենք դա չգիտենք, ինչ լավ է արդեն եւ այլ եւ այլ։ Այդպես փորձում ենք ամեն տարբերակ օգտագործել մարդկանց եկեղեցի վերելու համար։ Օրինակ տարիքով մարդիկ, երբ որ ես իրենց դիմում եմ, թե ինչի՞ չեք գալիս եկեղեցի, ասում են, դե Տեր հայրջան, մեղադրելու չէ, մենք 70 տարի սովետի ադրբեջանի լծի տակ ենք եղել, եսել պատասխանը տալիս եմ, ժողովուրդ ջան, արդեն 30 տարի մենք ոչ ադրբեջանի լծի տակ ենք, ոչ էլ սովետի լծի տակ ենք, մարդու ցանկությունից է կախված։ Եվ հա, գալիս են, ուղղակի որ իրենք չեն ունեցել, եւ առհասարակ երբեմն սկզբից որ ես նշանակա Արցախ, դե քաղաքում Ստեփանակերտը դուրս է գալի կապայով, անդերցանքով, ասենց էին ընթարց էին նայում, զարմացած էին նայում, ոնց որ այլ մոլորակային լինի իրենց համար, բայց փարքաստ արդեն սովորում են, մարդիկ արդեն գիտեն, հոգևորական դիմելու ձևը մոտենում են, օրտացեք Տեր հայր։ Եվ կարծում եմ, քանի որ եկեղեցին նոր է բացվել եւ այսքան բան իրենք արդեն սովորել են եւ այսքան կարճ ժամանակահատվածում են կարողացել են միությունը ստեղծել եւ թերթը պաշտոնը թերթը ունենը, դա արդեն մեծ պլյուս է մեզ համար։ Հարցնուկ եղել է այս եկեղեցին։ Հա։ Ամառը մենք արդեն 8 պսակ ունեցանք եւ 100-ից ավել մարդ մկրտել ենք, իհարկե հաշվելով նաեւ զինվորներին, որովհետև երկու անգամ մեծ մկրտություն զինվորներ են կազմակերպել, մի անգամ մեծ մկրտություն աշակերտներին են կազմակերպել եւ առաջկայում մտածում ենք Աստված առաջ մեկ բարերար կա, որ ուզում է այստեղ մեծ ավելի մեծ մկրտություն կազմակերպել, իմ համայնքներում մոտավոր 500 մարդ մկրտենք, մեծ փոքր երեխա։ Մեր ճարտարեցիները այսօր որ ավելի շատ խոսում են, դա ճանապարհների խնդիրն է։ Փողոցները, եթե դուք նկարահանեք, կտեսնեք, որ ուզում են որ ասֆալտ լինի, որովհետև երբեմն ավտոներ դժվարանում են բարձրանալ վերևի թաղերը։ Իսկ առհասարակ արդեն ընտանեկան ինձ օգնության, հա, այսպես ասեմ, ֆինանսական խնդիրները, որ մեծամասն կամ ովքեր զորամասում աշխատում են, ովքեր ոչ են աշխատում, հիմնականում աշխատանք չունեն։ Դե հասկանալի է, բացի ուսուցիչները, մանկապարտեզի աշխատողները, այստեղ տենց մեծ գործարան եւ այլը չկա։ Քաղաքապետի հետ էին խոսում, ինքն ասում էր, որ եթե աշխատող են, ուրեմն կապրեն։ Դուք նախապայման տեսնում եք, որ ես համաձայն եմ։ Ես համաձայն եմ, որովհետեւ մենք այստեղ թե արցախցիները, թե մենք հիմնականում տեսնում ենք եւ խոսում ենք, ասում ենք արցախցիները մի քիչ ալարկոտ համբալ ժողովուրդ են, որովհետեւ հենց իմ սարկավակն են Արցախից է եւ ինքն ասում է այս հողերը, որ մեր հայաստանցի կունենային, հա, ես իմ ինչքան ծաղկած ամեն ինչ կունենեմ, բայց ես չեմ էլ մեղադրում, անկեղծ ասած, այստեղ որ պատերազմ կար, պատերազմին իրենք սովորել են, որ իրենց հա օգնեն, հա օգնեն, երբեմն ես էլ ինքսից մեղադրում, թե ես իրենց տանում եմ դեպի այդ ծոլության, հա, որ իրենք սպասում են, թե մենք ինչ-որ հարցով պիտի օգնենք։ Ես հիմա փորձել եմ մեր աշխատաձևը փոխել եւ օգնություն բաժանելու պայմանը այս է լինելու, ենթադրենք մեծ օգնություն ունենք, մեկ ավտոսանոնդ, մենք այս մարդկանց պետք է ասենք, որնե քաղաքը ովքեր կան մակրություն անեն, օգնեն մեզ մակրենք քաղաքի ինչ-որ մի փողոց եւ այդ մարդիկ կստանան սնունդ, որ իրենք աշխատեն, ոչ թե գնան ողորմություն խնդրեն այստեղից, այլ իրենք աշխատեն, դրա դեմաց ինչ-որ բան ստանան, որ չասենք աշխատանք չունենք, չեն կարողանում ապրել։ Եվ դրա համար մենք ամեն ինչ փորձում ենք տանել այդ ճանապարհով։ Եվ առհասարակ հիմա փոխել ենք մեր ելեմասում աշխատաձևը, օգնություն փորձելու ենք տանք նրանց, ովքեր որ գալիս են եկեղեցի։